Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, այսօր, քանի որ լավ լուրեր կան, ուզեցա նորից այս ավտոլայվերի ձևաչափին վերադառնալով կիսվել դրանցով, չնայած արդեն կարծեք թե լրահոսում հայտնվել է։ Այսօր քաղբանտարկյալների և քաղ կալանավորների թիվը նվազել է, որովհետև Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը, դատավոր Արամյանի նախագահությամբ, սկսել է արտգործնախարարության դիմացի այդ մայիսի 31-ի դեպքերի գործով դատական վարույթը, նախնական դատալսումները և առաջի դատական նիստին պետք է քննարկվեր խափաման միջոցի հարցը մեղադրյալների, և 3 մեղադրյալ են ներկայացվել դատարան, հիմա կխոսենք նաև 4-րդի մասին, և դատարանը որոշել է բոլոր 3-ի խափաման միջոցները փոխել, 2-ը քաղբանտարկյալ, Գագիկ Համբարձումյան և Ժորա Ավետիսյան, նրանք 2-ն էլ անազատության մեջ են հունիսի 4-ից, և 3-ը տնային քաղ կալանավոր, այդ տերմինը այսօր ճիշտ ասած մտածեցի, որովհետև տնային կալանքի տակ գտնվող և քաղաքական պատճառներով տնային կալանքի տակ գտնվող անձանց համար ինչ-որ առանձին տերմին է պետք մտածել, ինստիտուտը նոր է, տերմինը եթե ապրի, ապրի, ուրեմն մենք այդ տերմինը կիրառենք, ամեն դեպքում տնային քաղ կալանավոր այսպես պայմանական կոչենք, Մեսրոպ Եսայանի մասին է խոսքը, նա նույնպես վերականգնել է ստեյության ազատությունը, դատարանը նրա նկատմամբ նույնպես փոխել է խափաման միջոցը վարչական հսկողության, ու վարչական հսկողությունն էլ է նոր խափաման միջոց, ուղղակի կարճ ասեմ, որ ինքը շատ ճկուն խափաման միջոց է, շատ տարբեր բաներ կարելի է դրա տակ հասկանալ, կարող է խիստ լինել, կարող է մեղմ լինել, օրինակ Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանն են այդ խափաման միջոցի ներքո, և օրինակ Վազգեն Սաղաթելյանին և Նարեկ Սամսոնյանին դատարանը արգելել է մեղադրանքում նկարագրված գործողություններ կատարեն, մասնավորապես նա ինչ է նշանակում, հայհոյանքներ, անպարկեշտ արտահայտություններ տալ և վարել իրենց իմնեմնի մի հաղորդաշարը կամ դրան հավասարեցված այլ հաղորդում, դա վարչական հսկողության կոնկրետ իրենց համար դատարանի կողմից ընտրած տարբերակներ, և այդ պայմանով նրանք ազատ կարձակվեցին ուրեմն կալանքից, հիմա քաղբանտարկյալներ Գագիկ Համբարձումյանը, Ժորա Ավետիսյանը և քաղ կալանավոր Մեսրոպ Եսայանը այլ պայմաններով ազատ արձակվեցին, մասնավորապես չշփվել գործով անցնող անձանց հետ, գնալ և այսպես շաբաթական ինչ-որ պարբերականությամբ ստորագրել պրոբացիայի մարմնում, կարծեմ հետ այդքանն էր, եթե այդ պայմաններ կան այս պահին, ոնց որ թե այդ դրանք էին պայմանները, ամեն դեպքում վարչական հսկողությունը շատ ավելի մեղմ խափաման միջոց է, քան թե տնային կալանքը, թե հատկապես բանտային կալանքը, սա լավ լուր, այս գործով, արտգործնախարարության գործով մենք չմոռանանք մեր մյուս քաղբանտարկյալին Գնել Պետրոսյանին, Գնել Պետրոսյանը միակն էր, որը 28 հոգի երբ սկզբից են ձերբակալվեցին, նրան միակը պահեցին, ենթադրում եմ դրա նպատակը նա էր, որ այս իշխանությունները թե ներսում և թե հատկապես դրսում ցույց տային, ասեն դե հա, մի հոգի պարզվեց, որ մենք ճիշտ էինք ձերբակալել, դա չկստացվեր, որ ոչ մեկին ճիշտ չէ ձերբակալել, այնինչ գնել է նաև միակն էր, որ նրա վերաբերյալ որևէ տեսագրություն չկար, և նրան արդեն երկրորդ անգամ ձերբակալեցին և կալանավորեցին, իրականում երկրորդ անգամ ասածը պայմանական է, որովհետև նա ազատությունը սկիչը վերականգնեցին, դա մենակ թղթերով էր ազատությունը վերականգնել, դե ֆակտո նա այդ 72 ժամվա կալանքը դարավ 96 ժամվա կալանքը, ինչևէ, նրա ազատությունը չվերականգնվեց, և նա արտգործնախարարության դիմացի այդ դեպքերով խուլիգանության համար, նույն մեղադրանքների դեպ բոլոր 4-ին, նա ձերբակալվեց, հետո նաև կալանավորվեց,
ոստիկանների ցուցմունքի հիման վրա, այլ ոչ թե տեսանյութի հիման վրա, ոստիկանները ցուցմունք էին տվել, թե իբր գնելը ոտքերով հարվածել է ոստիկանական վահանին։ Նա բնականաբար մերժում է, հերքում է, ասում է նման բան չի եղել, և նրա տեղա կայման կետնել մեծ հաշվով հարմար չէր դա անելու համար, դա հաշվի չառնվեց, կալանքը մեկ ամսյա ժամկետով ընտրվեց, և հիմա այդ դեպքերով գնելը ըստ էության միակ մարդն է մնացել որպես քաղբանտարկյալ, և մենք նրան շուտապույտ ազատություն ենք մաղթում, ինչպես ստացվեց, որ այս երեքը առանձնացվեցին, շատ պարզ, գործը ուղարկվեց դատարան, դնել իմասով էլ գործը չի ուղարկվել դատարան, էլի շատ պարզ, որովհետև եթե գոնե այն մյուս դեպքերում ինչ-որ տեսանյութ էր կան, որը պետք է գնահատել, դա խուլիգանություն է, խուլիգանություն չէ, մեր միանշանակ մոտեցումն այն է, որ խուլիգանություն չէ, բայց ամեն դեպքում ինչ-որ փաստ կա, որ մարդիկ կամ նրանց նման ինչ-որ մեկը առերևույթ ինչ-որ առարկա է նետում, գնելի դեպքում ընդհանրապես դա չկա, և էլի ամսի 4-ին է մեկ ամսյա կալանքը կիրառվել, դա նշանակում է, որ 4-ից անում ենք 5 օր, դա նշանակում է, որ մինչև հունիսի 29-ը թե 30-ը, լավ, այս պահին հստակ չասեմ, կամ 29-ը կամ 30-ը պետք է քնչականը միջնորդություն անի դատարան երկարաձգելու համար կամ ազատ արձակի գնելին, ես իսկապես հույս ունեմ, որ քնչականը միջնորդություն չի անի կալանքը երկարաձգելու համար և գնելը ազատ կարձակվի, այն պարզ պատճառով, որ ուղղակի ոչ մի կերպ չի հաստատվում նրան վերագրվող արարքը։ Սա հատգործնախարարության դիմացի այդ մայիսի 31-ի միջադեպի հետ կապված, բայց իհարկե մենք գիտենք, որ մեր քաղբանտարկյալները շատ են, մինչ իրավապաշտպանների նախաձեռնությամբ մենք իհարկե այս հարցին ավելի հստակ ենք անդրադառնալու, մամուլի ասուլիսի ձևաչափով, հիմա ես չեմ ուզում ինչ-որ ամփոփիչ բաներ ասել, բայց մի կարևոր հանգամանք ուզում եմ այնուհանդերձ նշել, դա այն է, որ քաղբանտարկյալ կոչվածը դա միայն նա չի, որ այն դեպքերը չեն, երբ անձը անազատության մեջ է բացարձակ անհիմն, սա շատ կարևոր է, եթե անգամ անձը ինչ-որ ոչ իրավաչափ արարք է կատարել, դա նույնպես կարող է տեղավորվել քաղբանտարկյալ հասկացության մեջ, սա շատ հստակ է, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը այդ հայտնի 1900 բանաձևով շատ հստակ նշում է դեպքերը և ասում է, որ քաղբանտարկյալ պետք է համարվեն նաև այն անձին, ովքեր անհամաչափ ավելի խիստ են պատժվում նույն արարքի համար, քան մյուսները, և այլն, և այլն, և այս տեսանկյունից մենք քաղաքական բաղադրիչ ենք տեսնում շատ այլ դեպքերում, որոնք որ այսպես առերևույթ կարող է կապ չունենան, օրինակ Տավուշը հանուն հայրենիքի շարժման հետ կապված գործողությունների հետ, վառ օրինակը Ստեփանակերտի, Մարտակերտի, Ասկերանի քաղաքապետների նկատմամբ քրեական հետապնդումն է, շատ վառ օրինակ, այն որ մարդիկ դեռ հունվար ամսին գնացել են, թղթեր են ուզել, թղթերը ներկայացրել են, այդ թղթերի հիման վրա այդ ավտոների անվանափոխությունն է եղել, մարդիկ բացատրում են, ոստիկանության համապատասխան ճանապարհային ոստիկանությունը, մարդիկ բացատրում են, ասում են, մարդկանց անընդհատ տուգանում էին, փետրվար ամսին, հունվարին չէ, անընդհատ տուգանում էին, պետք էր ուչոտի կանգնացնել, հաշվառման վերցնել, գնացել ենք, խոսել ենք, հարցրել ենք, ասել ենք ոնց անեն, այդ մարդիկ են ճանապարհ են ցույց տվել, ասել են այսպես բանի որոշումները բերեք, ավականու որոշումները բերեք, դրա հիման վրա կարող ենք ֆիզիկական անձանց անունով գրանցել, ես շատ ավելի ծանոթ եմ Ստեփանակերտի քաղաքապետի մասով վարույթին, և ակնհայտ է, որ բոլոր մեքենաները նվիրատվության կարգով փոխանցվել են այն մարդկանց, որոնք որ բերել են այդ մեքենաները, այսինքն մարդիկ իրենց ամբողջ ունեցվածքը կորցրել են, ընտանիքը տեղափոխելու ավտոմեքենա չեն ունեցել, այդ ավտոմեքենանով են բերել, ու աշխատողներ են եղել բնականաբար քաղաքապետարանի, և դա համարում են հանցագործություն, բռնում քաղաքապետին սկզբից 20 օրյա կալանք, հետո տնային կալանք, այն էլ ասեմ, որ վերաքննիչ դատարանը այդ 20 օրյա կալանքը համարել է ոչ իրավաչափ, հիմա մենք կարող ենք ասել, որ այս գործերը կապ չունեն, քաղաքական բաղադրիչ չունեն, է ակնհայտ է, որ քաղաքական բաղադրիչ ունեն, այդ ոնց եղավ, որ քրեական հետապնդումները ոստիկանության հաղորդման հիման վրա
այդ քրեական վարույթները նախաձեռնվեցին հենց այն ժամանակ, երբ որ հանդիպեցին Արցախի պաշտոնյաները ուրեմն Բագրատ Սրբազանին։ Այդ ո՞նց եղավ, որ տենց եղավ։ Այդ նույն օրերին, այդ փետրվարին, երբ որ գրանցում էին, դուք չգիտեք, որ այստեղ ինչ-որ խնդիր կա։ Եվ այլն, այստեղ այլ դեպքեր էլ կարող են լինել։ Օրինակ, չգիտեմ, ինձ շատ են զանգում, շատ են հարցնում Արթուր Վարդանյանի հետ կապված, որին, որ նույնպես հիմա անազատության մեջ է։ Նաեւ իր դեպքում էլ, իր դեպքը առանձնահատուկ է, 15 թվականի կարող է մարդիկ կան հիշեն։ Այն ժամանակ ուզում խոսել, որտեղ գործի մանրամասներին ծանոթ չեմ, մոտ 4 տարի նախնական կալանքի տակ էին եղել, հետո ազատ էին արձակվել, կհիշեք, այնտեղ Վահան Շիրխանյան կար, ինչ-որ տրանսպորտային միջոց էին ուզում պայթացնեին, նու, ըստ մեղադրանքի, էլի, ըստ մեղադրանքի, ես իրականությունը չգիտեմ իհարկե։ Բայց 4 տարի հետո ազատ արձակվեցին 22 թվականին։ Հա, անջատվեց, ես Արտուր Վարդանյանի դեպքն էի նկարագրում, որի հիման վրա այդ Նորքի գործով դատավճիռը կայացվեց դեպքից 7 տարի հետո, 22 թվականին, ու չեմ սխալվում 13 տարի ժամկետով ազատազրկման դատապարտվեց, հետո վերաքննիչ բողոքարկում, հետո վճռաբեր բողոքարկում, այս ընթացքում ազատության մեջ էր, 4 տարի անազատության մեջ է եղել, հետո ազատության մեջ, և ակտիվորեն մասնակցում էր Տավուշը հանուն հայերենի շարժմանը, օրեր առաջ վճռաբեր դատարանը մերժեց վարույթ ընդունելը, բռնեցին և և տեղափոխեցին արմավիր քրեակատարողական ուժի մեջ մտնելու կապակցությամբ դատական ակտը։ Հիմա առաջի հայացքից կարող է թվալ, թե ոչ մի խնդիր այստեղ չկա, գոյություն ունի օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, որը դեռ 15 թվականի դեպքերի վերաբերյալ էր, կայացվել էր 22 թվականին, անձը ազատության մեջ էր, մտավ օրինական ուժի մեջ և անձին փաստացի ազատությունից զրկեց, բայց օրինակ անգամ այս պայմաններում կարելի է մտածել, դիտարկել և խոսել քաղաքական բաղադրիչի արկայության մասին, առնվազն այն պատճառով, որ անձը ակտիվորեն մասնակցում էր շարժմանը և մի մեծաթիվ մարդկանցից, որոնք որ անցնում են այս գործում, միականձվում նկատմամբ իրական անազատություն է կիրառվել, դա հենց Արթուր Վարդանյանն է եղել, 13 տարի որևէ ուրիշ անձ ռեալ ազատազրկման դատապարտված չի եղել, այլ թվում ես հիշում եմ Վահան Շիրխանյանը, որ ոնց որ թե ինչ-որ ազմակերպական գործառույթ էր իրականացնում, ոնց որ թե գործի գլուխն էր կանգնած, ինչքան հիշում եմ, այսպես վստահաբար չասեմ, որտեղ գործի մանրամասներին ծանոթ չեմ։ Սա օրինակ է բանի մասին, որ քաղաքական բանտարկյալ հասկացությունը կարող է վերաբերել նաև նման դեպքերի, եթե համապատասխան փաստերը արձանագրվում են։ Այսքանը ես տեղ հասավ, առանձնատին եմ հանդիպում մեր գործընկերներից, որը այսօր պաշտպանում էր տնային քաղ կալանավոր, լայվում եմ, այդ է ասում, տնային քաղ կալանավորը տերմինն եմ մտածել, Մեսոպ Եսայանի շահերը, որոնք որ ինքը և մյուս երկու քաղ բանտարկյալները ազատ արձակվեցին։ Այսքանը, շնորհակալություն։